Pare ches pare gamner. Ay sai nor zo den stedet. Vidi chen zank ye urakh lang ay solvan mech. Ne mayai kirke gegartam ye verchatsutsi uremen hima hopanes kserem. Pats mech anchap gare vor paner gal vor guzem vor ankam yeves hishem yev tsezi al hishetsnem. Vorovedev as ne emyan takavorin kove gzarayer yev persiayi takavore որ այս անունը Շուշան քաղաքին մեջ եւ իր եղբայրները դամ եղբայրը եւ խումբը եկան Երուսաղեմեն եւ իրեն լուր դվին որ Երուսաղեմի բադերը փլերեն թուրերը որ մեծ թուրեր ուներ Երուսաղեմի չէ այսօր այդ թուրերը կան այդ թուրերը այրերեն ուրեմն երբ որ այս լուրը լսեց գսե որ ուղագի լալուս կսավ լացավ իր ժողովրդին համար իր սիրտը գդրեցավ իր ժողովրդին համար եւ երբ որ թակավորը իր երեսը դեսավ ինքը վախծավ որ դեմ չուզեց որ թակավորը դեսնե որ ինքը դխուր է բայց հայտնի էր իր երեսին վրան բայց իր առաջին բանը որ երբ որ իր սիրտը գդրեցավ իր ժողովրդին համար վազեց տերոջը առաջին քուլուխի մեջ արդեն գսկսի իր աղոտկով քանի որ նեմյա քրքին մեջ քանի անգամ նեմայան քանի անգամ աղոտքի վազեց ստերոջի վազեց ասավ դեր հիշեզիս դես որ ինձ ինչեր գներ քանի որ երբ որ թակավոր իրեն հրաման դվավ որ Երուսաղեմ երթա եւ քնած իրեն է դալ խումբ մդարավ հետը որպեսի հոնդերը օգնեն իր ժողովրդին եւ այս պատերը որ փլերեին միան ժողովուրդը չէր որ մեջտեղ ելավ քահանաները բոլորը միասին հարուստ մարդիկ աղքատ մարդիկ ոտքի ելան որպեսի աս փլած բադերը փլած թուրերը շինեն եւ նույն ադեն նեհեմայան որ ինքը նեհեմյա գսե հայրենով քնած ինքն ալ իրենց հետ փորձեց չսավ իրենց որ միան ինչ պիտի ենեն հավա ինքը իր բոլոր ուժովը սկսավ իրենց հետ քորձել մինչև որ քորձը վերջացավ եւ ասիկա ինձի շատ մեծ օրինակ եղավ որովհետեւ երբ որ մարդիկ հետս կսկսին երբեմն քորձեր կսկսինք միասին եւ գնայիս որ չի գան իրենք քաչեր են ուրիշ բաներու քաչեր են քանի որ շատ անգամ նույնիսկ սերդողության երբ որ գուքանք մեր դիգիներով խումբ մգանք որ չորեքշաբթի իրգուները սերդողություն գնենք գնամ ասել որ մինչև 25-ին 30-35 ավելի 40 հոգիներ եկեր եւ քացեր են բայց հիմա ինեն 12 հոգի առաջվա խումբին մեջ են թեր հավադարիմ են դերոջը խոսքը սորվելու դերոջը խոսքը գարթալու միասին եւ շատ գզարմանամ քանի որ այո ուրախությունով գսկսին կորձել բայց չենք վերջացներ ես ալ գիտեմ քանի որ պազել մը սկսերեմ Եվ այո, շատ բազներ արերեմ եւ հոսոն գործածեմ անոն, բայց աս բազը մի քանի ամիս առաջ որ սկսա շատ ուրախությունով սկսա վերջը թերի կոչեցի եւ դագը թերի աթորիմը, որպես երբ որ ժամանակ ունենամ նորեն ծուսանեմ եւ փանեմ դամ որ չենք վերջացներ, բայց դերը իր քերեկտերը դերոջը իր մեկ մասը անե որ երբ որ ինքը գսկսի իր կորձը մեր մեջ Բիդի վերջացնե։ Եվ երբ որ գդարթայի ասնե մային մասին, նեյմյայի մասին, գուքանք այնտեղ որ երբ որ թշնամիները լսեցին, որ նեյմյան եւ ժողովուրդը կորձ մգնեն դերոջը համար, անշուշտ է փարգացան։ Անշուշտ է եկան իրենց չորս կոմը բաշարեցին, մանավատ նեյմյայի, Եվ երբ որ գգարտանք այս ծշնամիներու մասին շատ զարմանալի է, քանի որ ուղագի գսե, չորրորդ քլուխ մեջ գսե որ ու երբ սանարազատ լսեց, որ մենք Փարիզ պգշինենք, սիրտն եղացավ եւ շատ սրտողելով հրյաները զաղը ըրավ։ Ուղագի մարդիկ ու կան մեզի զաղր ենելու, գպարգանան մեզ, երբ որ մենք քործ մգնենք դերոջը համար, մենք հավադարիմը լանք դերոջը, քիտնալով, որ դերոջը աչկերը մեր վրա են, դերոջը ականչները ամեն բան գլսեն, մարդոց ասածները, անգամը մեկը անչափ ինձի
ձավեր ընելով եւ անչափ բարգանալով փաներ գսեր ինձի, նույն ադեն նույնիսկ ես քիդեի, որ սրդիս մեջը դեր ամեն բան գլսե։ Քանի որ եւ գներեմ, որովհետեւ դժվար է, այո, երբեմն նոեմի կտկուկա այդ մարդոց ասածները, բայց անգամ եւս ներեք, քանի որ Հիսուսին չսավ, ներեցեք ցեզի չարություն ընողներուն, որբեսի ձեր հայրնալի, որ երգինքն է, ցեզիները։ Ես կուզեմ ներել, քանի որ կուզեմ իմ հորս, որ երկնավոր հայրս է, իրեն հնազանդիլ։ Ոչ թե իրեն կուքան ներողություն կխնդրեն, ոչ, շատ անգամ ներողություն չեն խնդրեն, որտեղ չեն ակիդեր ինչ ըրին։ Եվ Հիսուս նույնը մեր օրինակը Հիսուսն է։ Խաչին վրան խաչված ադենը ասավ հայր ները ասոնց, որովհետև չեն կիդեր ինչ կնեն։ Այո, ներողություն չխնդրեցին դերոչմեն իրեն խաչած ադենը, բայց ինքը ներեց իրենց և մեզի ալսավ, որ ինձի պես ներող եղեք, դերոչը պես ներող ըլանք։ Երբ որ թշնամիները եկան, ինքը սավանոց, ժամանակ չունիմ ցեզի, ես կորձ մգնեմ գոր դերոչը համար, ժամանակ չունիմ ցեզի հետ խոսելու։ Շատ անգամ ուղագի այդ մարդիկը, որ քիդես, որ քեզի պիտի հուսահատեցնեն, պիտի բաներ խոսին, որ քեզ պիտի չուրախացնեն, դարձիր անոց մե և թուն քորձը չանագե դերոչը համար։ Եվ երբ որ Հիսուս ասավ Հովանու 10:10-ին մեջ, «Քո գուքա քոնալու մերցնելու, թշնամին գուքա քոնալու մերցնելու, գործանելու, բայց ես եկել եմ հավիտենական կյանք տալու»։ Մեր աչքերը Հիսուս Քրիստոսի վրա, Հովանու 10:10-ը շատ կսիրեմ։ Եվ վերջնալ, այո, երկու համարներ միշտ միասին գտնեմ, մեկը որ Հովանու 15:5, Հիսուս ասավ, «Իմ մեջս կեցեք, և ես ալ ձեր մեջ կենամ, որպեսզի ինձ մոլորեք ամեն բան և բդուղ բերեք, քանի որ առանց ինձի փամը չեք գնար ընել»։ Եվ վերջնա Պողոս արաքյալ գրեց, «Բայց Քրիստոսով», Փիլիպեցիս 4:13, «Քրիստոսով ամեն բանի կարող ենք ընելու»։ Եվ երբ որ ասի մի կենիս կբերենք, որ Հիսուս ինքը մեզի ասավ, որ «Քացեք, ավետարանը քարոզեցեք, քացեք և այս լուրը ամենուն դարաձեցեք»։ Եվ ինչ ասավ, խոստում տվավ մեզի, որ ես ալ ձեզի հետ պիտի երթամ։ Դեմը չի գրգեր դերը մեզի, առանց ինքը մեր առջևեն երթալու։ Երբ որ դերը մեզ կարաչնորդ է, մենք իրեն հետևելով, մեր աչքերը իրեն վրա տնելով, շարնագենք մեր քորձը։ Երբ որ Նեհեմիայի վերջերը գասնինք, գտեսնենք, որ շատ մեծ աղոտ մերավ, շատ ուրախությունով ժողովուրդը շիներ էին այս բադերը և թուրերը, և 52 օրվան մեջ վերջացուցին քորձը։ Քանի որ բոլորը միասին աշխատեցան, Նեհեմիան ալ իրենց հետ, և այս քորձը վերջացուցին, քանի որ դերոչմեն արավ ինքը այս քորձը, և թագավորն ալ իրեն իր օրհնությունով ղրգեց իր երկիրը, որպեսի երթա, և երբ որ քիդենք, որ դերը մեզի քորձ մտվեր է, և գվերջացնենք այդ քորձը, 12-րդ գլուխ Նեհեմիայի և 43-րդ համարը շատ զարմանալի կերպով դերոչը ուրախությունը գծծնե մեզի։ Քանի որ 8-րդ գլուխ և 10-րդ համարը, այո, անի չի մոնամ ասելու, որ շադերուն դվերեմ այս համարը, դերոչը ուրախությունը ձեր զորությունն է։ Նեհեմիան ինքը գրեց այս համարը, և շադերու գրերեմ ես, որ քիցեք, որ դերոչը ուրախությունն է, որ մեր զորությունն է, մենք մինակնիս զորություն չունինք, փամը չունինք, մարդիկ կսեն ինձի, որ ինչպես այդպես այսանք անանք, գսեմ, ես չեմ, դերոչը ուրախությունն է, որ սրդիս մեջ կուկա, և զորություն կուտա ինձի, որպեսի ընեմ այն ինչ բանը, որ դերը ինձի դվեր է, դերը քեզի բաներ դվեր է, նույն բաները չէ, դերը մեզի ամեն մեկուս քորձեր պատրաստեր է, գսե, Եպեսացիս 2:10 գլուխի մեջը այսպես կսե, «Շատ կսիրեմ այս գլուխը, այս համարը, քանի որ ասի մեզի շատ կքաչալերե, որ գսե, որ վասնզի մենք անոր ցերակործներն ենք, Քրիստոս Հիսուսով ստեղծված, փարի քորձերու համար, որոնք Աստված առաջվնե պատրաստեց, որպեսզի անոնց մեջ քալենք»։
Amem megas der ir tera cordin meche trere, vorbesi ai cordier vor inca mezi de vere, inca matrastere mezi, ai cordier un meci caleng. Iar iar vor inca sav, deroce zoruciune, deroce uracuciune, cer zoruciune, iar iar vor gertang, das negrot culo, care sunt ierot hamară, Nehemiai, iar gartang vor inci padaiețav, iar vor hisun iergu orvan meci, ireng, ais polor, Turera, Yev Badera, Shinetsin, Gesekarasun, Yerort Hamare, Yev Ein Orem Metz Zoher Madutsin, Yev Urahuchunerin, Vasinzi Asvats Metz Urahuchunov, Urahatsutsanov, U Ginere Yev Draknenal Urahuchunerin, U Yerusalemi Urahuchun, Minchev Heru Derela Svetsov. Kani Ankam Gesek. Ուրախություներին, աստուծո մեծ ուրախությունով ուրախացուցանոնք, եւ գիներն ուրախություներին, Երուսաղեմի ուրախությունը ամեն գոմ լսվեցավ. Հինգ անգամ այս համարին մեջ քանի անգամ գսե ուրախությունը դերոջը, դերոջը ուրախությունը, եւ որ դերոջը ուրախությունը գուկա, քանի որ եւ որ քործ մի գնես դերոջը համար, եւ դերը գսե որ ես քեզ միտ վարչադրեմ, ես տեսա քու օրաջդ, մեր սիրտը ուրախությունով գլեցվի, եւ գուզեմ այս համարներով վերջացնել, Եբրայեցիս, եւ որ գերտանք Եբրայեցիս դասնա Եգրոտ գլուխին, առաջին երկու համարները, որ շատ անգամ գարտացերեմ, շատ անգամ այս համարներում մասին խոսերեմ, որտեվ շատ կսիրեմ, եւ մանավանդ երբ որ մեր սիրելները երգին կերտան, գիտենք որ իրենք հիմա այդ վգաներու պազմության մեջն են, որ գսե ուղագի ամբիբես մեր չորս կոմը, ամբիբես մեր չորս կոմը, անգլերենով գսել, like a cloud of witnesses, մեր չորս կոմն են իրենք, բադաց ունի գսել, ուստի մենք ալ, որ աստչապ վգաներու պազմությունը մեր փոլորդիկը բադաց ունինք, ամեն զանություն մեր վրայն մեկտիցիք ենք, եւ մեզ թյուրավ բաշարով մեղքը, եւ համբերությունով, համբերությունով վազենք, մեր արջև թրված ասպարեզի ընթացքը։ Վազենք կսե այդ կորձը, որ դերը մեզի դվեր է, մեր արջև թրերը, մենք այդ ընթացքի մեջ վազենք, քանի որ գիտենք 11-րդ գլուխի Եբրայեցիս բոլոր այդ հավատքի հերոսներուն անուններն է, որ վերջնալ անուններ կան, որ գսե չեմ տեսել այդ անուններու մասին, բայց անոնք, որ մեզ մի առաջ քացեր են, դերը սիրեր են, քացեր են, մեզի գսեն, որ վազեցեք այդ ընթացքը համբերությունով, եւ երբ որ երկրորդ համարը գդարթանք, Հիսուսին այնք, մեր հավատքին առաջնորդին ու գադարողին, որ այն ուրախությանը համար, որ իր արջև գեցած էր, խաչը հանցնարավ, ամոթը արհամարեց, ինքնալ ամոթ տեսավ, ինքնալ խաչը հանցարավ, խաչը, որ պիտի գրեր ինքը, ուրախությունով, այո, որովհետև գիտեր, որ ուրախություն կա իր այդ խաչը գրելուն, խաչին վրան խաչվելով մեզի բրգություն բերավ, այդ ուրախությունը իրեն միտքի մեջն էր, երբ որ ինքը խաչվեցավ, եւ մեզի ալսավ, ձեր խաչը արեք, իմ ետևես եկեք, ձեր խաչը արեք եւ իմ ետևես եկեք, այդ ուրախության համար, որ գիտենք, որ ունինք, որ դերը մեզի օրմը պիտի վարչադրե, երբ որ մենք վազենք այս մեր ընթացքը, իրեն հետևելով, որ ինքը խաչը հանցնարավ, ամոթը արհամարեց, ու աստծո աթոռին աջ կողմը նստավ։ Դերը մեր օրինակն է, Հիսուս մեր օրինակն է, Հիսուս Քրիստոսին այնք, մեր աչքերը ուրիշները վերցնենք, որտև հուսախապություն կա, որտև մեր վրա խնդալ կա, մեզի համար քեշ խոսքեր խոսողներ կան, ինչ որ գբադահի, դերը ինքն է, որ մեր արջևեն երթալով մեզի պիտի դանի մինչև հավիտենականություն և հոստեղեն պիտի սկսի, որովհետև դերոջը ուրախությունը մեր զորությունն է։ Նեհեմիա 8:10. Այսօր ինչ որ քու ցերկերուտ մեջն է, ինչ որ դերը քեզի դվեր է, ինչ որ թուն, այո, նեղվեցար, հուսախապ եղար, կամ մարդիկ քեզի խոսեցան բաներ, որ սիրդդ կոտրեցին, թուն քնա վազե Նեհեմիայի վես դերոջը, երբ որ սիրդը կոտրեցավ, դերոջը վազեց, և երբ որ գիտես, որ դեր Հիսուս Քրիստոս մեզի խոսք կվերե, մեզի հետ է մինչև
աշխարի վերջը եւ հավիտենականություն մեզի հետ է, քանի որ ինքն է որ մեզի հավիտենական կյանք կուտա, երբ որ մենք կհավատանք Հիսուս Քրիստոսի եւ գնդունինք այդ պարգեւը, որ Աստված մեզի վասնզի, Աստված մեզ սիրեց, Հիսուս Քրիստոսը դվավ իր որդին, դվավ որպեսզի մեզի համար մեռնի, որ մեր մեղքերը վերցնելով մեզի հավիտենական կյանք տա, երբ որ հավատանք իրեն, մենք էլ գնանք ասել, որ Աստծո ուրախությունը իմ զորությունս է այսօր, դեր օրհնեցես այսօր։